Իրանի արտգործնախարար Հոսեին Ամիր Աբդուլլահյանը Թվիտերյան իր միկրոբլոգում հայերեն գրառում է կատարել անդրադառնալով Հայաստան կատարած այցին։ Հայաստանում կարևոր հանդիպում եմ ունեցել պարոն Փաշինյանի հետ Հարավային Կովկասի անվտանգության, Ադրբեջանի Հանրապետության ու Հայաստանի միջև սահմանագծման օտարերկրյա ուժերի չմիջամտության վերաբերյալ, գրել է արտգործնախարարը։ Եթե Հայաստանը կատարի Ադրբեջանի հետ պայմանավորվածությունների համաձայն ստանձնած պարտավորություններն, ապա կդառնա տարածաշրջանի կարևոր դերակատարներից մեկը, ասել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն, չմանրամասնելով, թե ինչ պարտավորությունների մասին է խոսքը։ Ըստ նրա, հսկայական ներդրումներ են կատարվել Կասպից ծովի տարածաշրջանով անցնող արևելք արևմուտք տրանսպորտային միջանցքի իրականացման համար անհրաժեշտ ենթակառուցվածքներ ստեղծելու համար, և եթե Հայաստանը կատարի Ադրբեջանի հետ ստորագրված պայմանագրերը, կարող է մասնակցել այդ նախագծին։ Արդարադատության նախարարությունն առաջարկում է քրեականացնել ինքնիշխանությունից հրաժարվելուն ուղված գործողությունները, ինչպես նաև ինքնիշխանությունից հրաժարվելուն ուղված հրապարակային կոչերը։ Քրեական օրենսգրքում լրացումներ կատարելու օրենքի նախագիծն արդեն դրվել է շրջանառության մեջ։ Ըստ առաջարկվող տարբերակի, ինքնիշխանությունից հրաժարվելուն, լրիվ կամ մասնակի սահմանափակելուն ուղված գործողություններ կատարելը կպատժվի 12-ից 15 տարով ազատազրկմամբ, իսկ ինքնիշխանությունից հրաժարվելուն ուղված կոչերի դեպքում պատիժը կլինի տուգանք։ Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի զորավարժությունները երկրի հյուսիս-արևմուտքում Ադրբեջանի հետ սահմանին վճռական պատասխան են Իսրայելին, հայտարարել է Իրանի խորհրդարանի պատգամավոր Մոհամադ Սաֆային։ Նրա խոսքով իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի զորավարժությունները պատասխան էին Ադրբեջանում ու Կենտրոնական Ասիայում իսրայելական ազդեցությանը, ինչպես նաև Իրանի դեմ որոշ դավադրությունների ծրագրերին։ Նա ընդգծել է, որ Իրանը չի ընդունի Հարավային Կովկասի տարածաշրջանում միջազգային սահմանների ոչ մի փոփոխություն։ Ռուսաստանի Իրկուտսկ քաղաքում Սու-30 ինքնաթիռն ընկել է երկհարկանի տան վրա, ավիավթարի հետևանքով ինքնաթիռի երկու օդաչուները զոհվել են, բնակչության շրջանում տուժածներ չկան։ Արտակարգ իրավիճակների նախարարությունից հայտնել են, որ Սու-30-ը կործանվել է փորձնական թռիչքի ժամանակ։ Ռուսաստանի և Ֆրանսիայի պաշտպանության նախարարները քննարկել են Ուկրաինայում տիրող իրավիճակը։ Պաշտպանության նախարարությունից հայտնել են, որ Սերգեյ Շոյգուն, ֆրանսիացի իր գործընկերոջը, փոխանցել է իր մտահոգությունը Ուկրաինայի կողմից այսպես կոչված կեղտոտ ռումբի կիրառման հնարավոր սադրանքների վերաբերյալ։ Ուկրաինայում տիրող իրավիճակը Շոյգուն քննարկել է նաև Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Աքարի հետ։ Հայկական բռնցքամարտի պատմության մեջ առաջին անգամ կին բռնցքամարտիկը Եվրոպայի չեմպիոն է դարձել։ 70 կիլոգրամ քաշային Անի Հովսեփյանը եզրափակչում 4-1 հաշվով պարտության է մատնել Իռլանդիայի ներկայացուցչին։ Հայաստանն ավելի վաղ նաև 2 բրոնզե մեդալեր նվաճել Եվրոպայի առաջնությունում։ Հայ ծանրորդները 1 օրում երկամարտի 3 ոսկե և 1 արծաթե մեդալ են նվաճել Ալբանիայի Դյուրես քաղաքում ընթացող Եվրոպայի 20 և 23 տարեկանների առաջնությունում։ Երկամարտի 367 կիլոգրամ արդյունքով ոսկե մեդալին է արժանացել Գարիկ Կարապետյանը, հաղթելով Թուրքիայի ներկայացուցիչ Էմրե Օսթուրքին։ Հայ և թուրք մարզիկների միջև վիճաբանություն է տեղի ունեցել, երբ հայ մարզիկը ձեռքը մեկնել է, որ շնորհավորի արծաթե մեդալակիր թուրք մարզիկին, նա չի պատասխանել, ինչից հետո հայ մարզիկը հրել է նրան ու հեռացել հարթակից։ Հայաստանի տարածքում վաղն առավոտյան ժամերին ու ցերեկը սպասվում են տեղումներ, գիշերն առանց տեղումների եղանակ։ Մայրաքաղաքում առավոտյան ժամերին ու ցերեկը սպասվում է անձրև, գիշերն առանց տեղումների եղանակ։ Առաջիկա գիշերը մայրաքաղաքում կլինի 5-ից 7, վաղը ցերեկը 14-ից 16 աստիճան տաքություն։